Germ e focătăr virebir munk. Nu regojnë tehnologjen e rikirarum. Të rëtëvat si bandytësën në rikë kanë hargjelum. Anë vëtank, jef akohof mi qavajsh. Bëtë së Miqës gëjin hëmë gërë cekësusion. Qinis Korvanis, mija këhë e stanun, iso i në hëzër me këvora këvor mamë. Sharuna këkan, zërgatësun një bëqë. Astrik, bëshëshka kën këntronë. Բժշկիմոտ հաղորդաշար շարունակում է անդրադառնալ բժշկության ոլորտի լավագույններին, առանձնացնելով արդի և տաբու թեմաներ։ Հնարավոր է արդյոք ախտորոշել և կանխել անպտղությունը դեռահասության տարիքում մանկական գինեկոլոգի մոտ այցելելով։ Ինչ ճակատագրական դեր կարող է խաղալ մանկական գինեկոլոգի մոտ ընդամենը մեկ այցը հասուն տարիքում հազարավոր գինեկոլոգիական խնդիրներից խուսափելու համար։ Այս և այլ մանկական գինեկոլոգիական խնդիրների մասին զրուցել ենք Աստղիկ բժշկական կենտրոնի մանկական և դեռահասների գինեկոլոգ, մանկաբարձ գինեկոլոգ Լիաննա Քոչարյանի հետ։ Ցավոտ դաշտանից միջև մանկական արգանդ և այլ տաբու թեմաները մեկ հաղորդաշարում։ Շնորհակալություն հրավերի համար, ինձ հաճելի է գտնվել ձեր տաղավարում, հաճելի է նաև իրազեկել մանկական գինեկոլոգիայի հետ կապված ցանկացած խնդիր ու հարց։ Մանկական գինեկոլոգը զբաղվում է 0-10 տարեկան աղջիկների և օրիորդների սեռական օրգանների և դաշտանային ամբողջ ցիկլի կարգավորման, կանոնավորման հարցերով ու նաև արտաքին սեռական և ներքին սեռական օրգանների տարաբնույթ հիվանդությունների բուժումով, կանխարգելումով, ախտորոշումով։ Ինչպես կարող է երեխան դիմել մանկական գինեկոլոգի, երբ որ երեխան սեռական կյանքով դեռ չի ապրում և սեռական խնդիրները ըստ այդմ դեռևս հնարավոր չէ բացահայտել, դրան հետամուտ լինել։ Խնդրեմ նաև այս առումով կոտրենք կարծրատիպեր։ Պարտադիր չի աշնակը կամ օրիորդը ապրի սեռական կյանքով և նոր սեռական օրգանների, արտաքին սեռական օրգանների և ներքին սեռական օրգանների հետ կապված ինչ-որ խնդիրներ և փոքրիկ պրոբլեմներ առաջանան, դրանք օրիորդին ու աշնակին կարող են ուղեկցել սկզբանից ծնված օրվանից մինչև սեռահասունացման ամբողջ ընթացքում։ Այդ խնդիրներից են ամենահաճախ հանդիպող գինեկոլոգիական խնդիրը, որի կապակցությամբ դիմում են մանկական և դեռահասների գինեկոլոգի։ Դրանք տարաբնույթ արտադրություն, քոր դիսկոմֆորտ մրմռոց արտաքին սեռական օրգանների շրջանում, ընդ որում արտադրությունը լինում է ալկարմիր, շականակագույն, դեղնականաչավուն, լորանման, հոտով, առանցոտ, կարող է ուղեկցվել քորով, մրմռոցով, դիսկոմֆորտով կամ առանց այդպիսի կանգատների, երբեմն խոնավության զգացողություն, վերջերս ամենահաճախ հանդիպող կանգատներից է հենց երբ որ մայրը նշում է, որ երեխան ցանկություն չունի առհասարակ ներքնազգեստ կրի կամ կոտկատեղից վերև չի կարողանում ներքնազգեստը, շալվարը կամ ռետուզը բարձրացնել, ու իրենց միակ գանգատը, այո, հենց դա է լինում։ Ունենք նաև մի շարք այլ խնդիրներ, որոնց համար դիմում են մանկական և դեռահասների գինեկոլոգի, օրինակ դաշտանային ցիկլի խանգարումները, կրծքագեղձերի ասիմետրիան, մարմնի մազակալում ցանավորում, մարմնի ավելորդ քաշ, արյունահոսություններ, օտար մարմին հեշտոցում, որը որ նորից արտադրվում է տարաբնույթ արտադրության տեսքով, երբեմն հնարավոր է նաև անկանոն դաշտանային ցիկլերը կամ երկարատև դաշտանի բացակայությունից հետո օրիորդի մոտ դիտվի, դաշտանը սկսվի ու չավարտվի երևույթը, այսպես ասած, երբ որ օրիորդը կարող է 2-3 ամիս շարունակ արյունային արտադրություն ունենալ։ Այ հենց այդ դեպքը ինչի մասին է վկայում, ինչ կոնկրետ պաթոլոգիայի մասին։ Դա արգանդային անոմալ արյունահոսություն է սեռահասունացման շրջանում և շատ հաճախ նույնիսկ բժիշկները, տեղամասային կամ ծանոթ բարեկամները խորհուրդ են տալիս չդիմել որևէ մասնագետի առաջին դաշտանը ինքնուրույն կկարգավորվի։ Մշտապես
քանի որ առհասարակ ինքս շատ եմ լուսաբանում մանկական ու դեռահասների գինեկոլոգիան տարբեր հարթակներում, ուզում եմ տեղեկացնել, որ ամենակարևորը, որ ժամանակին հակառակը դիմելույթն է, քանի որ երկար ձգձգվելով արյունային արտադրությունը բերում է մի շարք խնդիրների առաջացման, այդ թվում հեմոգլոբինի ցածր մակարդակի, օրգանիզմում բոլոր պահեստային ֆունկցիաների սպառման եւ նաեւ դիսհորմոնալ տարաբնույթ շեղումների։ Այդ իսկ պատճառով, եթե դաշտանը տևում է 7 օրից ավել, արյունային արտադրության մասին է խոսքը, այս պարագայում անհապաղ պետք է դիմել բժշկին։ Բժշկուհի, իսկ իրականում դաշտան որ տարիքում պետք է տեսնի, որովհետեւ իրականում այսպես նորման որ տարիքից է եւ որ տարիքից հետո, եթե չի տեսնում դաշտանը, ծնողները արդեն մայրիկը մասնավորապես պետք է մայրիկի համար ահազանգ լինի, որ տվյալ աղջնակը գուցե գինեկոլոգիական որոշակի խնդիրների հետ կարող է բախվել արդեն հասուն տարիքում։ Նորից ամենաակտուալ ու կարևոր հարցերից մեկը տվեցիք, առաջին դաշտանը սկսվում է 9 տարեկանից սկսած, բայց այստեղ կարևորը միջև դաշտանը երկրորդային սեռական հատկանիշների լիարժեք ձևավորումը, որոնց են դասվում կրծքագեղձերի մեծացում, ցալկի եւ անոթափոսերի մազակալումը, նոր դրանից հետո պետք է լինի առաջին արյունանման արտադրությունը հեշտոցից։ Իսկ դա ամենաշուտը դաշտանը, ամենաուշ տարիքը 16, երբեմն 15 նայած գրականության մեջ այդ տարիքն է համարում, բայց այս դեպքում պետք չի, որ մայրը ծալած ձեռքերով նստի ու սպասի, որ 15 տարեկանում դեռևս չկան երկրորդային սեռական հատկանիշներ ու մտածի նորմալ շրջանակում է գտնվում, այս տարիքում արդեն պետք է լիարժեք ձևավորված լինեն երկրորդային սեռական հատկանիշները, ընդ որում աստիճանաբարությունը մայրը պետք է տեսնի, որ դրանք աստիճանական կարգով են սկսում զարգանալ ու որևէ էտապում չեն կանգնում։ Երբեմն ունենում ենք երկրորդային սեռական հատկանիշների զարգացում ու կրծքագեղձերը հասնելով որևէ զարգացման էտապի, այնուհետև նորից հակառակ պրոցեսն է տեղի ունենում՝ թորշոմածություն կամ մազաթափություն, որոնց դեպքում նորից մայրիկներին թվում է, թե դա նորմալ երևույթ է։ Այս պարագայում նորից անհրաժեշտ է այցելել մանկական ու դեռահասների գինեկոլոգին։ Առհասարակ իմ հորդորս բոլոր ծնողներին, որ եթե ունենք դաշտանի ուշացում, դաշտանն առհասարակ չի լինում 13-14 տարեկանում, այս պարագայում անհրաժեշտ է գոնե այցելել մանկական ու դեռահասների գինեկոլոգի եւ փոքր կոնքի օրգանների սոնոգրաֆիա կատարել, վստահ լինել, որ ներքին օրգանների հետ կապված որևէ խնդիր չունենք ու այնուհետև հանգիստ սպասենք, քան հետագայում այդ այն կարևոր ժամանակն է, որ հնարավոր է որևէ խնդիր ու ինքը էլ ավելի մեծանա իր ժամանակի ընթացքում ու նաև այդ ժամանակը որևէ ձևով հնարավոր չլինի հետ բերել։ Մանկական արկան դասված այդպիսի արտահայտություն կա։ Այո, մանկական ինֆանտիլիզմ է դա կոչվում, երբ արկան ու ձվանները տարիքին համապատասխան տարիքից բավականին հետ են մնում եւ այս դեպքում արդեն ինֆանտիլիզմի տարբեր աճաներ գոյություն ունեն, այստեղ մի քանի փաստ գոյություն ունի։ Նախ առաջին հերթին երբեմն կարող է 13 կամ 10 տարեկան օրիորդի մոտ արգանդը չափսերով հետ ընկնի իր հասակակիցներից, բայց համարվի տարիքային նորմա։ Հիմա ասեմ, թե ինչով պայմանավորված, քանի որ ժառանգականությունը մեծ նշանակություն ունի, այստեղ մանրակրկիտ հավաքված անամնեզի արդյունքում արդեն հնարավոր կլինի հասկանալ, ունենք ինչ որ խնդիր, թե չունենք խնդիր, որովհետև մայրիկի առաջին դաշտանի տարիքը շատ կարևոր է։ Եթե մայրը դաշտան է տեսել 16-17 տարեկանում եւ նայում ենք ու տեսնում ենք, որ կան արգան ձվաներ, բայց որոշակի տարիքից հետ է մնում, այս դեպքում հնարավոր է նաեւ սպասողական տակտիկա վարել ու որևէ այդպես անհանգստացնող բան չկա։ Այո, ժառանգական նախադրամատրվածություն ունի, երբ որ բոլոր հասակակիցները արդեն դաշտան են տեսել, ինքը ամենավերջինն է տեսնում, պայմանավորված նրանով, որ իրենց ընտանիքում բոլոր կանայք գտնեն տեմպերով են։ Կուսաթաղանթի մասին եմ ուզում խոսենք։ Շատ հաճախ լինում են դեպքեր, երբ երեխան կուսաթաղանթ ուղակի չի ունենում եւ հասուն տարիքում, երբ ամուսնանում է, կանգնում է խնդրի առաջ, հատկապես եթե ավանդական արժեքներով, չգիտեմ, ընտանիք է գործում եւ այդ դեպքում խեղվում է երեխայի ճակատագիրը առանց բուն փաստը իմանալու։ Այս դեպքում հնարավոր է մանկական գինեկոլոգի միջոցով այդ խնդիրը ի սկզբանե վերհանել եւ հետագայում, որպեսզի արդեն ծնողները տեղյակ լինեն եւ այլ բարդություններից խուսափելու համար։ Առհասարակ նորից ամենակարևոր հարցից մեկը տվեցիք, իմիջայլոց տարբեր տեղեր լինելով միակ մարդն եք, որ այսպեսի հարց եք տալիս։ Ինքը կուսաթաղանթը բոլորս պատկերացնում ենք, եթե թաղանթ է, ուրեմն այսպես ինքը տիպիկ պետք է թաղանթ լինի, որ պետք է պատրվի միանգամից, այսպես ծորակի նման բուրն արյուն գավ ու նոր հասկանանք, որ այո, ունենք կուսաթաղանթ, թե չունենք կուսաթաղանթ։ Իսկ կուսաթաղանթը իրականում այդպեսին չի, նորմալ տարբերում են տարաբնույթ ձևի եւ կառուցվածքի կուսաթաղանթներ, կիսալուսնաձև, մատանյաձև, անցքավոր, ցանցավոր, այսպես
Եվ կուսադանդի ձևից է կախված, թե հետագայում կուսադանդը վնասվելու դեպքում ինչպեսին պետք է լինի արյունային արտադրությունը կամ առհասարակնա պետք է լինի, թե չպետք է լինի։ Ունենք ռիգիդ կուսադանդ հասկացողությունը, դա ժողովրդի լեզվով ասած վերևա գտնվել կուսադանդը, կարծում եմ նաև ձեր շրջապատում եք այդպեսի խոսակցության ականատես եղել, երբ որ ասում են կուսադանդը բարձր էր գտնվում ու բժիշկը զննումից հետո ասեց, որ ծննդաբերության ժամանակ նոր կպատրվի, դա ոչ թե վերև է, այլ կուսադանդը ինքը հանդիսանում է արտաքին ու ներքին սեռական օրգանների միջև հստակ սահմանը ու մշտապես գտնվում է նույն տեղում, ինքը չի կարող վերև կամ ներքև գտնվի, այլ իր կառուցվածքից կախված, իր ձևից կախված նրա վրա պատրվի կամ չպատրվի։ Նաև այստեղ կարևոր է, որ ունենք առազգական կուսաթաղանթներ, որոնք որ կարող է զննման ժամանակ շատ նեղ լինել, բայց սեռական հարաբերության ժամանակ ինքը լայնանալու հատկություն ունի և այս պարագայում նորից կուսաթաղանթի պատրված չլինի։ Կուսաթաղանթի ձևը այո միանշանակ մանկական գինեկոլոգը ու կարծում նաև ցանկացած գինեկոլոգ զննման ժամանակ կկարողանա հստակ տարբերակել, թե ինչպիսի կառուցվածք ունի կուսաթաղանթը և հետագայում ինչին սպասել, առաջին գիշերվա մասին է խոսքը, չակերտավոր կարմիր խնձորը ինչպիսին է լինելու, բայց ենթադրում եմ, որ ժամանակն է եկել այս կարծրատիպը որոշակին փոխելու, որովհետև հաճախ, երբ որ կյանքի ցուցումով երեխային պետք է արգանդի խորոչի կյուրե տաժարվի, կամ պետք է տարբեր գործիքներով զննել արգանդի խորոչը կամ հեշտոցը, հասկանալու համար ունենք խնդիր, թե ոչ ամենաառաջին տեղում հենց գտնվում է մայրիկների հարցը, որ կուսաթաղանթի վնասվածությունը չի դուժ, ամբողջականությունը չի դուժվի, կուսաթաղանթը չի վնասվի, այստեղ մշտապես իմ համար ի զարմանս ինձ, որ ամենակարևորը երեխայի առողջությունն է, այլ ոչ իր ամբողջականությունը կամ վնասվելը, իհարկե դա մի քիչ այսպես մտածելակերպի հարց է, ամեն մարդ տարբեր ձև է մտածում և մենք ապրելով Հայաստանում մեծ նշանակություն ունի այո հենց կուսաթաղանթի կառուցվածքը։ Այսինքն բժշկի կուսաթաղանթ որպես այդպեսի կա բոլորի մոտ պարզապես, այո նույն տեղում է գտնվում, ուղղակի տարբեր ձևի ու կառուցվածքի է լինում և տարբեր հնարավորություններ ունի։ Բժշկի երբ կա պետք է մայրիկը անհանգստանա, երբ դաշտանային ցիկլը օրինակ ուշանում է և առհասարակ դեռահասների շրջանում դաշտանային ցիկլը որքան տևողություն պետք է ունենա և արդեն այդ տևողությունից դուրս ինչ ահազանգ պետք է լինի, որը որ պետք է ծնողի համար ըստեղության ցուցիչ լինի, որ երեխան գուցե գինեկոլոգական խնդրի է դրաարժվում։ Ամենակարևոր նորից հարցից մեկը տվեցիք, առհասարակ դաշտանային ցիկլը դա երկու վերջին դաշտանի առաջին օրերի միջև ընկած իրար հաջորդող դաշտանի մասին է խոսքը, երկու վերջին դաշտանի առաջին օրերի միջև ընկած ժամանակահատվածն է, որը պետք է տատանվի 28 պլյուս մինուս 7 օր, այսինքն նորմալ դաշտանային ցիկլը համարվում է 21 կամ 35 օրը, այդ ամբողջ ինտերվալը։ Ամենահաճախ նորից ինձ տրվող հարցերից մեկն է, նորից եւ տարբեր հարթակներում եւ ուղղակի առօրյա խոսակցության ժամանակ, որ նորմալ է, եթե մեկ ամսվա ընթացքում երկու դաշտանի օրիորդը տեսել, եթե մեկը եղել է ամսվա սկզբում, օրինակ ամսի 3-ին կամ 5-ին, մյուսը գրանցվել է ամսի 24-ից հետո, դա համարվում է իդեալական նորմա։ Եթե մեկը եղել է ամսի 15-ին, վերջացել է 20-ին ու նորից ցիկլը սկսվել է 25-ին կամ 30-ին, իհարկե այս դեպքում արդեն դա ահազանգ է հանդիսանում հետազոտման և լիարժեք հայտնաբերելու համար ինչպիսի խնդիր ունենք և ինչպիսի միջամտություններ և հետազոտություններ են անհրաժեշտ, որպեսզի այդպիսի խնդիրը կարգավորվի և կանխվի։ Դաշտանային արյունը պետք է տևի արյան քանակը 80-ից մինչև 150 մլլ, օրվա ընթացքում պետք է օրյորդը փոխի մաքսիմում 6 պակետ, 6 միջատիր, բայց այստեղ նաև կարևոր է, հաճախ նորից մայրիկները այցելելով մասնակետի կոնկրետ ինձ ասում են, բան շատ հաճախ է փոխում և ունենք մենք խնդիր առատ դաշտանի տեսքով, այստեղ կարևոր է ճիշտ և գրագետ հարցադրումը, այսինքն հաճախ փոխել ասելով ինչ ինդիկատի ունենք, եթե այո, գուցե ուղղակի երեխան ամեն մի ժամը մեկ մտնում է փոխելու առանց լցվելու միջադիրը և հակառակը այնքան ուշուշ են փոխում, որ արդյունքում ամբողջ ներքնաշորերը և նաև վերնահագուստն է կեղտոտվում, այս պահը շատ կարևոր է և կարևոր է նաև ճիշտ ձևով ներկայացնելը ծնողը, ճիշտ ձևով զրույց ունենա երեխայի հետ և անդրադառնա հիգիենայի բոլոր հարցերին։ Նորից ամենակարևոր տրվող հարցերից մեկը անհրաժեշտ է լվանալ կամ լվացվեց, լողացավ ու երեխայի մոտ սկսվեց առատ դաշտան, սիրելիներս, ուզում եմ զգուշացնել, որ առատ դաշտանը որևէ կապ չունի լողանալու, լվացվելու և հիգիենայի պահպանման հետ, հակառակը դաշտանային օրերին չլվացվելը նպաստում է միկրոբների, մանրերի և ինֆեկցիաների տարածմանը վերել ճանապարհով ու նաև մի շարք բորբոքային պրոցեսների առաջացմանը։
Եվ արյունը, ինչպես արդեն ասացի, 80-ից 150 մլլիտր պետք է կազմի, իսկ ամենաշուտ դաշտանը 21 օրից ոչ ավելին, եւ միջդաշտանային արյունային արտադրություններ չպետք է լինեն։ Երբեմն ունենք օրյորտներ, որոնք որ զվազատական դաշտանային ցիկլերի ժամանակ, բուն զվազատման ժամանակ կսվող բնույթի արյունային արտադրություն են դիտվում, այս պարագայում էլ ավելի ճիշտ է այցելել մանկական ու տերասների գինեկոլոգի, վստահ լինել, որ այդ արյունը ուրիշ որևէ ախտաբանության հետ կապ չունի, դա միայն զվազատումով պայմանավորված արյունն է եւ հետագայում հանգիստ ապրել։ Այսպես։ Բժշկուհի եւս մեկ հարց, որը կարծում եմ, որ ինձ եւս առնչվել եք, ասում են օրինակ, երեխան դեռևս դեռահասության տարիքից ցավոտ դաշտան է ունեցել, եւ նաեւ կա մեկ այլ այսպես տարածված տեսակետ, որ ով ցավոտ դաշտան է ունենում, հետագայում ինքը առավել ավելի հեշտ է ծնդաբերում։ Սա միֆ է թե իրականություն, եւ ինչ հասել է ցավոտ դաշտան։ Նորից ամենակարևոր ռեալ հարցերից մեկը տվեցիք, առհասարակ ինչ է նշաններ իրենից ներկայացնում ցավոտ դաշտանը, դա երբ որ դաշտանից մի քանի օր առաջ եւ ավոշ դաշտանային ցիկլի ընթացքում կամ առաջին մի քանի օրվա ընթացքում օրյորթի մոտ դիտվում են ցավեր, այստեղ կարևոր է տարանջատել, թե ցավի հստակ ինչ տեղակայում ունի եւ ցավի առաջացման բնույթը պատճառն ինչն է հանդիսանում։ Սովորաբար տարբերում ենք դաշտանային ցավեր առաջնային եւ երկրորդային, եւ երկրորդային ցավի հիմքում ընկած է այլ օրգան համակարգի ավտաբանական պրոցեսի արկայությունը եւ առաջացումը, այդ իսկ պատճառով, եթե ունենք ցավ, պետք չի դիմանալ, պետք չի ամաչել ու այցելել բժշկի պարտադիր, վստահ լինելու համար, որ որևէ խնդրի պատճառ մենք չունենք, քանի որ ցավ կարող է լինել արտասեռական, արտագինեկոլոգիական խնդիրներից, պարբերական հիվանդության ժամանակ, ճիճվակրության դեպքում, աղեստամուքսային տրակտի խանգարումների դեպքում, միզուղիների տարապնույթ խնդիրների դեպքում եւ այսպես շարունակ, եւ նաեւ ցավոտ դաշտան հնարավոր է բուն գինեկոլոգիական խնդիրների դեպքում, օրինակ էնդոմետրիոզ, ադենոմիոզ, տարապնույթ կիստաների արկայություն, բորբոքային պրոցեսների արկայություն, փոքր կոնքում կպումային պրոցեսներ եւ նմանատիպ մի շարք խնդիրներ։ Այստեղ կարեւոր է, որ օրյորդը չպետք է ոչ մի օր իր ցավին դիմանա ու արդյունքում զզվանք առաջանա կամ առհասարակ տհաճություն առաջանա եւ դաշտանային ցիկլի հանդեպ եւ հետագայում նաեւ մայր ու կին լինելու հանդեպ, որևէ այդպիսի ապացուցված փաստ չկա, որ ցավոտ դաշտանի դեպքում ծնդաբերությունը ցավոտ չի լինելու, անցավ է լինելու։ Ես ոչ մի այդպիսի գրականության չեմ հանդիպել իրականում։ Իսկ ցավազրկողների մասով բժշկ։ Այո, ցավազրկողներ պարտադիր պետք է կիրառվի եւ միանշանակ բժշկի ցուցումով։ Երբեմն ունենք ցավոտ դաշտան, որի ժամանակ լիարժեք հետազոտությունից հետո պարզ է լինում, որ որևէ ախտաբանական պրոցես, որևէ հիվանդության հիմք չի դա իրենից ներկայացնում, այլ ունենք ցավային մեդիատորների միջնորդանյութերի ցածր շեմ, եւ նույն ցավային միջնորդանյութերը նույն քանակով 1/3-ի մոտ կարող են բացարձակ որևէ ցավային խնդիր չառաջացնել, 1/3-ի մոտ դա բերի ցավի առաջացման։ Այս պարագայում միանշանակ պետք է ցավազրկում իրականացնել, որպեսզի հետագայում որևէ խնդիր չունենք։ Այսպես ավելի գլոբալ եւ մի քիչ օգնող մայրիկներին ասեմ, որ եթե չունենք աղեստամուքսային տրակտի խանգարումներ, ամենալավ ցավազրկող միջոցները դրանք ոչ ստերոիդ հակաբորբոքային պրեպարատներն են իրենցից ներկայացնում, որ կարելի է երեխային մինիմալ չափաբաժնով տալ ու հետագայում նաև կանխել ցավի առաջացումը։ Իդեպ մայրանալու հետ կապված շատ հաճախ նշում են, արդյոք մանկական գինեկոլոգին դիմելով կարող ենք կանխարգելել հետագայում անպտղության հետ առնվելու փաստը։ Հնարավոր է կանխարգելել, քանի որ կան մի շարք խնդիրներ, որոնց լուծումով հնարավոր է պահպանել մանկացնման լիարժեք ֆունկցիան, դրանցից են տարաբնույթ ախտաբանական պրոցեսները, հորմոնալ շեղումները, պոլիկիստոզ ձվանային համախտանիշը, տարբեր կիստանները, եւ ունենք նաեւ դեպքեր, երբ որ կիստան ինքը արտադրում է տարաբնույթ հորմոններ, եւ այդ հորմոնները վնասելով եւ ձվանները եւ մնացած օրգան համակարգերը նպաստում են նրան, որ հետագայում անդառնալի խնդիրներ կարող են ունենալ, եթե ժամանակին չայցելել մասնագետի եւ լիարժեք չհետազոտվել։ Այդ իսկ պատճառով, եթե կան թեկուզ փոքրիկ գանգատ, պարտադիր չի ամեն գանգատի դեպքում այցելել մանկական ու դեռահասների գինեկոլոգի։ Կարելի է գանգատը վերլուծել տեղամասում իրենց հսկող բժշկի հետ, կամ թեկուզ դեռահասը լուսաբանի մայրիկի հետ։ Ես էլ ուզում եմ ասեմ, 24 ժամ հասանելի են բոլոր տիրույթներում, կարող են գրել, ուրեմն Instagram-ով եւ Facebook-ով դեռ Լիաննա Քոչարյան, հենց
մասնագիտական կայք է, որը որ փորձել եմ այնպես հանրամաճելի իրեն այսպես վարել, այսպես ասած, այո, որ հասանելի լինի եւ դեռահասին, եւ 10 տարեկան կարդալ իմացող օրիորդին լսելու կարողություն ունեցող մարդկանց, որ մաքսիմալ իրենք տեղեկացված լինեն, թե ինչպիսի խնդիրներ են առաջանում մանկական ու դեռահասների գինեկոլոգիայում, ինչպիսի կանխարգելում կարելի իրականացնել, որ հետագայում խնդրի չվերածվի, ինչպես օգտվել հիգիենայի կանոններից ճիշտ եւ առհասարակ ինչպես լինել առողջ։ Այնպես որ սիրով պատրաստ եմ ցանկացած հարցին, ցանկացած ժամանակ պատասխանել, միայն իմանամ, թե կոնկրետ ու ինչով կկարողանամ օգտակար լինել։ Բժշկուհի, ինչպես պատրաստել երեխային մանկական գինեկոլոգի դիմելու համար։ Նորից ամենակարևոր հարցերից մեկը տվեցիք, առհասարակ մանկական գինեկոլոգի, ինչպես ի սկզբանե էին նշել, 0-18 տարեկան օրիորդների համար են դիմում, կան մի շարք ախտաբանական վիճակներ, որոնք լինում են միայն վաղ դեռահասության շրջանում, օրինակ սեռական մեծ և փոքր շրթերի սինեխիաներ, օրինակ տարաբնույթ հեշտոցի, արգանդի վզիկի, կուսաթաղանթի պոլիպները, որոնք որ պահանջում են տվյալ պահին ճիշտ միջամտություն ու այնուհետև իրենք ամբողջ կյանքի ընթացքում մոռանում են այդպիսի ախտաբանության կամ առհասարակ հիվանդության մասին ժամանակին ընդամենը մեկ այցով այդ բոլորը կարգավորվում է ու հետագայում որևէ խնդիր իրենք չեն ունենում։ Չկարգավորվելու դեպքում հնարավոր է միզուղիների ինֆեկցիայի առաջացում, հնարավոր է արգանդի տարաբնույթ խնդիրների առաջացում, խորոցի մասին է խոսքը։ Այդ իսկ պատճառով հորդորում եմ նորից, որ եթե տեսնում եք մի քիչ ինչ-որ անհամապատասխանություն, համատում եք ձեր մեծ աղջիկա հետ կամ քույրիկի երեխայի հետ ու տեսնում եք անհամաչափություն է կամ ինչ-որ զարգացման որևէ հապա աղում ունի կամ ինչ որ որևէ ձևով ձեզ համար տարօրինակ է տվյալ կարոսվածք, այսպես ասած, այս դեպքում պետք չի ամաչել, վախենալ, նեղվել, այլ առհասարակ անհրաժեշտ է այցելել մանկական ու դեռահասների գինեկոլոգի։ Ինչպես պատրաստել օրիորդին։ Պետք է պատրաստել, կարծում եմ, այսպես, որ մանկական գինեկոլոգը դա նույն նմանատիպ բժիշկ, ինչպես ատամնաբույժը, աչքի բժիշկ, ակնաբույժը, ինչպես լոր մասնագետը, այնպես էլ հենց մանկական գինեկոլոգներին ինձ ներկայացնում եւ այստեղ կան երկրներ, որտեղ որ 6 ամիսը 1 պրոֆիլակտիկ պարտադիր այցելում են մանկական գինեկոլոգի, ունեն երկրներ, որտեղ 1 տարին 1 է այցելում մանկական գինեկոլոգի եւ այդ այցով մենք միջև հիմա խոսում ենք անընդհատ հիվանդության առհասարակ բուժելու, հետազոտելու, բայց առհասարակ ամբողջ աշխարհը գնում է կանխարգելման, մեր ամբողջ ներուժը դնում ենք, որ ավելի լավ է կանխարգելել, քան հետագայում ինչ-որ խնդիր ունենանք։ Այդ այցերի արդյունքում մենք հենց կանխարգելում ենք մի շարք խնդիրների առաջացումը, հետազոտությունը, հաշվի առնելով, որ նորից առադառնանք այս ավանդական մենթալիտետին, նշում են, որ երեխան սեռական կյանքով չի ապրում, ոնց հասկանալու։ Հետազոտությունը դա դեռ չի նշանակում, որ իրենք եկան, միանգամից պետք է բարձրանան մանկաբարձական կրեսլո կոչվածին, այո, այնտեղ ներզնում արվի կամ կուսաթաղանթը վնասվի, շատ հաճախ հենց մայրիկներն են հատկապես դեռահասության շրջանում ասում, որ հանկարծ անալիզային պես կվերցնեք, որ չվնասի։ Ասեք, ոչ, այդպեսի բան չկա, նախ ոչ մի բժիշկ չի կարող երեխային որևէ ձևի վնաս պատճառել, այլ թվում նաև մանկական գինեկոլոգը, եւ ուսաթանթը այդպես հեշտ չի վնասել, ինչպես մարդիկ են կարծում, այլ այսպես ասած դրա համար որոշակի նախատրամադրող պայմաններ են անհրաժեշտ։ Այստեղ ուզում եմ ասեմ, որ առաջին այցի ժամանակ մանրակրկիտ տանոմնեզ է հավաքվում ու այն սխեման, որ կա մանկական գինեկոլոգի այցելելիս, կարելի է նաև որոշակի շեղումներ անել տվյալ անհատի եւ ֆիզիոլոգիական վիճակից ելնելով եւ նաեւ հոգեբանական պատրաստվածությունից ելնելով։ Իհարկե, առաջին այցի մեջ ներառվում է հենց կրեսլոյի վրա բարձնալու, երեխային զննում իրականացնելը, լիարժի գնահատելը, կրծքագեղձերի, անոթափոսերի ցալքի մազակալում, երկրորդային սեռական հատկանիշների ճիշտ ձևավորում, արտաքին սեռական օրգանների կառուցվածքն է գնահատվում, եթե ունենք դաշտանի բացակայություն։ Այո, եթե ունենք դաշտանի բացակայություն, պարտադիր նաև հեշտոցի երկարություն պետք է ստուգվի, հեշտոցամուտքի առկայությունը պետք է ստուգվի, բայց սա չի նշանակում, որ եթե երեխան պատրաստ չէ կամ բան, մի անգամից այսպես գեստապոյի նման ձեռքեր ոտքերը բռնելով նայում ենք ինչ-որ միջամտություն ենք անում, այլ այո, առաջին այցը առհասարակ, երբ որ ես աշխատում եմ, սկսել եմ աշխատել մանկական գինեկոլոգիայի բաժանմունքում, իմ համար որթեգրել եմ մի քաղաքականություն, որ պետք է այնպես անեմ, որ երեխան իմ մոտ կոմֆորտ զոնայում զգա և այդ կոմֆորտը մաքսիմալ իրան փոխանցեմ, որ ինքը մտեցել է մասնագետին իր համար լավ լինելու համար, այլ ոչ թե հակառակը, ինքը նեղվելու կամ ինչ-որ նեղություն պատճառելու կամ չգիտեմ առհասարակ որևէ այսպես ինչ-որ բան առաջացնելու համար, այդ իսկ պատճառով էլ, երբ որ երեխան գալիս է, կարող ենք առաջին այցին էլ որևէ հետազոտություն չանել, երկրորդին էլ մաքսիմալ կարողանանք հոգեբանորեն մեկս մյուսին հասանելի լինել։
Բժշկուհի հարցերը շատ են ու բազմաշերտ, բայց հաշվի առնելով, որ մենք մեր ժամանակի հետ կապված խնդիր ունենք, կարծում եմ մենք տարբեր հարցերի առաջիկայում կանրադառնանք, մեր հետևորդներն էլ իրենց հարցերը կհնչեցնեն և հենց այդ հարցերի թեմաների շուրջ կանրադառնանք. Վերջում ուզում եմ առադառնանք Աստղիկ բժշկական կենտրոնին, ինչու դիմել Աստղիկ բժշկական կենտրոն մանկական գինեկոլոգիայի լավագույն լուծումը ստանալու համար։ Առհասարակ, մանկական գինեկոլոգի այցելելից շատ կարևոր է, որ բուժ հաստատությունը լինի բազմապրոֆիլ և հնարավոր լինի մեկ այցի ընթացքում, եթե ունենք նաև այլ նեղ մասնագետների կարիք, կարողանանք բոլորը իրականացնել։ Երևի թե նույն այդ պատճառով ինքս աշխատում եմ Աստղիկ բժշկական կենտրոնում, քանի որ մենք ունենք այստեղ թիմային մոտեցում և թիմային աշխատանք, և հնարավոր է լինում միանգամից ճշգրիտ հետազոտությունների արդյունքում լիարժեք ախտորոշել խնդիրը և բնականաբար խնդրի լուծում առաջարկել արդեն պացիենտին։ Շնորհակալ եմ Բժշկուհի, շնորհակալ եմ մեկ անգամ ևս ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ դրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ։